Մինչև որ խոսքը սկսեմ, ես ասեմ, որ ես կոստյում էի բերել, բան, որ կոստյում արտեն, բայց հետո մտքս ասացի, կոստյումն է, որ պիտի ինձ զարդարի։ Որոշեցի միանգամից երգել, ժամանակ չկորցնեմ։ Հիմա, ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ և երևի թե, երևի չէ, հաստատ, Մովսեսը աշխարհի ամենից լավ տեղն է, ու ես ոնց էլ ընտրել եմ ու այդտեղ եմ ծնվել, շատ լավ է։ Եվ ես ուրախ եմ և հպարտ, որ այստեղ Մովսեսում կա մի դպրոց, որ 160-ամյակ ենք նշում, այսինքն այս պատմությունն է անցել։ Երևանում երևի թե շատ դպրոցներ, շատ-շատ են երևի, հա, այդ պատմությունը չեմ ունենա։ Ես շատ կուզեի ուղղակի, որ իմ հայրն էլ այստեղ լիներ, չնայած վստահ եմ, որ նա այստեղ է և ինչ-որ մի տեղից տեսնում է, բայց այս նույն բեմում ես ուղղակի փոքրիկ մայր եմ ասում։ Գիտեմ, որ դպրոցական ժամանակ, դպրոցական տարիներին հայրս էլ է եղել այս նույն բեմում, իմ պապայից լավ ընկերները հիմա այստեղ նստած են և նրանք էլ գիտեն այդ ամեն ինչը և իրենք էլ հենց պատմել են ինձ այդ ամեն ինչը։ Ինչ անենք, ես նորից եմ ասում, շնորհակալ եմ, որ այստեղ եմ և հիմա կփորձեմ էլ ավելի ուրախացնել և ձեր այս տոնը իմ երգերով մի փոքր ավելի զարդարել։ Ձեր տոնը։